Նայեք, այն Nissan ուզում է հետներս քշի։ Ինչ անեմ, նվաստացնենք, այ ինչ անենք, մտկրենք։ Այ ինչ անենք։ Անցանք։ Անցած է ինքը։ Վախենաս։ Բա ժողովուրդ ջան, ես ձեզ զգուշացնում էի։ Բոլոր լայանելու ահավոր պազար։ Աշխարհը ցուրտ է ու խաբուսիկ է։ Բալի ժողովուրդ ջան, բարձ Привет, Էսի բայց ո՞նց է թռե։ Ո՞նց է թռեն դե։ Հա գիտեմ, բայց էսի Ոռով խփել է, այն է, այն է ջարդաստեղ։ Դա համարները։ Հիմա ասա դենը։ Թո դնեն։ Չէ, ուզում ասեմ, Մեկը Jaguar։ Էսի խփել է Jaguar-ին։ Ստերևույթի երևի։ Խփել է Mercedes-ին, Mercedes-ը ավտոբուսին, Jaguar-ն էլ հատուկով անցել է, հանդիպակաց խփել է վերևի Toyota-ին։ Լրիվ աջապ սանդալ։ Ավտոմեքենաներից մեկը դուրս է եկել հանդիպակաց երթևեկելի գոտի, Jaguar-ը նախնական տեղեկություն, անցել ահա այս պաշտպանիչ բաժանարար բետոնե հատվածի վրայով անցել եւ հայտնվել հանդիպակաց երթևեկելի գոտում։ Ընդհանուր 4 տրանսպորտային միջոց է։ Երջանիկ պատահականություն է, որ այս պահին, վթարի պահին, բախման պահին կանգ առնում քաղաքացիներ չեն եղել, հակառակ դեպքում տեղի կունենար նաև վրաերթ։ Օպերատիվորեն ժամանել են նաև Երևանի քաղաքապետարանի տրանսպորտի վարչության աշխատակիցները եւ ավտոբուս։